Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ո՞ր արևադարձային պտուղն ունի կոպիտ կեղև և վերևում տերևների փունջ։ Պատասխանը՝ արքայախնձոր։ Հարց 2, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում ներծծող կտորը, որով չորացնում են ձեռքերը կամ մարմինը։ Պատասխանը՝ սրբիչ։ Հարց 3, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում բոլոր կողմերից ջրով շրջապատված ցամաքային տարածքը։ Պատասխանը՝ կղզի։ Հարց 4, ուղղահայաց։ Ո՞ր փողային գործիքն են նվագում, օդը անցքի եզրին ուղղելով։ Պատասխանը՝ ֆլեյտա։ Հարց 5, ուղղահայաց։ Ո՞ր սարքն է թույլ տալիս մարդկանց հեռվից խոսել միմյանց հետ։ Պատասխանը՝ հեռախոս։ Հարց 6, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում փոքր պատյանը, որտեղ պահում են գումար և քարտեր։ Պատասխանը՝ դրամապանակ։ Հարց 7, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ բժշկական օգնություն են ստանում հիվանդներն ու վիրավորները։ Պատասխանը՝ հիվանդանոց։ Հարց 8, հորիզոնական։ Ո՞վ է դպրոցում կամ դասարանում օգնում աշակերտներին սովորել։ Պատասխանը՝ ուսուցիչ։ Հարց 9, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ այցելուներին պատրաստի ուտեստներ են մատուցում։ Պատասխանը՝ ռեստորան։ Հարց 10, հորիզոնական։ Ո՞ր սև ու սպիտակ արջն է հատկապես հայտնի բամբուկ ուտելով։ Պատասխանը՝ պանդա։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։